Վանաձորի այս հասցեով անցնես, պատուհանից դուրս նայող Հասմիկին հաճախ կնկատես, ժպիտը դեմքին բարի ողջույն կլսես. Բարև ձեզ, կընտրեմ, համեցեք. Աշխատեցի ինքնուրույն մարդ դառնալ, ոչ մեկի նեղություն չտալ, ապրել միայնակ։ Առաջ ինձ բոլորն ասում են, որ դու չես կարողանալու հաղթահարես կարծատիպերը, բայց ես հաղթահարեցի մենակության մեջ, ճիշտ է, շատ դժվարությամբ եմ հաղթահարել, բայց հաղթահարել եմ։ Անվասայլակով բարձացա ես առաջի անգամ բեմ։ Իհարկե շատ դժվար էր, հանդիսատեսը շատ էր, բուրըցափահարություններ, որ անվասայլակով անձնավորությունը ես ինքս երգչախմբում է, մեներկչուի է, երբ որ երգեցի պրծա, իրոք ես մի հատ սենց, գիտեք, նոր ծնված մարդը զգացի ես ինձ, ու ասեցի Հաշջան, չկոտրվես սրանից հետը, դու պիտի առաջ քայլես։ Սայլակով շարժվելու մտքի հետ Հասմիկը վաղուց է հաշտվել, կյանքի իր բանաձևը գտել, տնից դուրս գալու արգելքին ոչ մի կերպ չի հարմարվել։ Խնդրում եմ իմ հարևաններին, իրանք ինձ օգնում են, իջնում եմ ու նորից գալիս եմ բարձրացնում են իրանք։ Դա իմ երազանքն է, որ ես ունենամ մաչելություն, շատ տենց տեղեր կա, որ հաշմանդամություն ունեցող անձին ընդունում են աշխատանքի։ Եթե դու ունենաս մաչելություն, օֆիսային գործերը կա, հեռախոսաբարուհի հետ կաշխատես, ամեն ինչ է կանես, ամեն ինչ։ Ես պատրաստ եմ։ Աշխատելու առաջարկ 2021-ի ընտրություններին է ստացել, որպես դիտորդ աշխատել, հաշմանդամություն ունեցող անձանց համար նաև մատչելի միջավայրը դիտարկել, առաջարկներ արել։ Ես ինքս մշտադիտ դիտարկում եմ արել ընտրատարածքները, որպեսզի արդյոք հաշմանդամություն ունեցող անձը անվասայլակով թեկուզ ինքը լիարժեք 20 հանգուցներից կարող է օգտվի, չէ՞, որ դու 8 ժամից ավել մնում ես, չէ՞, հավատացեք, ոչ մի տեղ չկար այդ մաչելությունը, ոչ մի ձևի մաչելություն չկար, մի փոքրիկ ասենք աստիճաննա, 2-3 աստիճանի մար, ո՞ կարա իմ հատ փոքր տախտակ դնեն, հա, որ անվասայլակը վրովը բարձրանա, էդ էլ չէին արել, բայց արդեն կամաց-կամաց ոնց որ մոտիկանում ենք այդ մաչելությանը։